Փաստորեն դուք լավ, նկատի ունեմ կառավարության անդամները, լավ աշխատանքի համար են այդ գումարները ստացել, բայց սրանից ամիսներ առաջ Նիկոլ Փաշինյանն ասում էր, որ դուք վատ եք սովորել, մնացել եք նույն դասարանում, հետևաբար ինչի համար են տրվել այդ պարգևավճարները ձեզ, այդ փոխհատուցումները։ Խոսքը ձեր մասին չէ, ընդհանուր կառավարության մասին էր խոսքը։ Կառավարությունը լավ թե վատ է։ Տարի նույն դասարանում Ես ձեզ մի հուշում անեմ, դուք, ես խորհուրդ եմ տալիս կոնտեքստից չկտրել երբևէ որևէ պաշտոնտար անձի ասվածը եւ չներկայացնել դա հանրությանը կոնտեքստից դուրս։ Ես ասում եմ հետև, այո, շատ հարցերում մենք չունենք կրթական այն բավարար մակարդակը, որը պետք է ունենանք կամ ցանկալի ունենանք եւ ձգտում ենք ունենալ։ Եւ ամոթ չէ շարունակական կրթվելը եւ ցանկություն ունենալ ինքնակրթվելու։ Որպեսզի դուք գնահատեք կառավարության աշխատանքը, դուք կարող եք վերցնել կառավարության ծրագիրը, կարող եք վերցնել նախարարությունների կողմից մշակված եւ կառավարության կողմից ընդունված ռազմավարությունները եւ դիտարկել մոնիտորինգի արդյունքները, այսինքն կատարողականի գնահատականը։ Հաջորդ քայլով կարող եք վերցնել բյուջեի մասին օրենքը եւ նախարարություններին հատկացված ծավալները ֆինանսական միջոցների։